Եվրոպական տիեզերական գործակալության ինժեներները ստեղծել են երաչափ տպիչ, որը թույլ է տալիս լուսնային փոշուց աղյուսներ ստեղծել։ Տեխնոլոգիան, ինչպես կարծում են հեղինակները, կօգնի շինություններ կառուցել երկրի արբանյակի մակերևույթի վրա։ Գիտնականները ծրագրում են կատարելագործել տպիչը։ Դեռևս 5 ժամում այն 1 աղյուս է պատրաստում։ Կանադական Daymec ընկերությունը ստեղծել է C5 Blast էլեկտրակարը, որը ներկայացվում է որպես աշխարհում ամենաարագը։ Նորույթը կարող է 1.5 վայրկյանում զարգացնել 100 կմ/ժ արագություն։ Էլեկտրակարի արժեքը $60,000-ից մի փոքր քիչ է, սակայն պլանավորված է նաև թողարկել ավելի բյուջետային տարբերակ, որի արժեքը կկազմի $10,000. Կարնեգի Մելոնի համասանի հետազոտողների Future Interfaces Group թիմը ստեղծել է Electric ներկը, որի շնորհիվ ցանկացած մակերևույթ կարելի է վերածել սենսորային պանելի։ Մասնագետները այն փորձարկել են մեքենայի ղեկի և գիթարի վրա։ Դրա միջոցով նույնիսկ խաղալիքը կարելի է վերածել ինտերակտիվ խաղալիքի։ Էլեկտրիկով ներկված մակերևույթը հնարավոր է կիրառել նաև բարդ հանձնարարությունների համար։ Վերջերս անօթաչու թրջող սարքերը դարձել են մեր կյանքի տարբեր ոլորտների ամփոխարինների մասը։ Այս հարմարավետ սարքավորումները օգտագործվում են թե լուսանկարչության, թե տեսաձայնագրության և թե փրկարարական աշխատանքների համար։ 28 պրոպելերով հագեցած դրոնը լատվիացի մարզիկ Ինգուս Աուգսկալնին 120 մետրանոց աշտարակից հասցնում է մոտ 304 մետր բարձրության վրա։ Լատվիայում անցկացված այս փորձարկումը դարձել է առաջին դեպքը, երբ մարդը թրջող սարքով բարձրանում է օդ և ցատկում պարաշյուտով։ Դրոնը կարող է օդ բարձրացնել մինչև 180 կիլոգրամ բեռ։ Չնայած այն բանին, որ սարքը նախատեսված է զվարճանալու համար, այն կարող է օգտագործվել նաև փրկարարական աշխատանքների ոլորտում։ Դրոնը ստեղծած ընկերության գլխավոր ինժեներ Յանիս Պուտրամսը կարծում է, որ մոտ ապագայում տեխնոլոգիան մարդկանց կյանքեր կփրկի, կօգնի հրդեհներ մարել և այլ կարևոր ու բարդ աշխատանքներ իրականացնել։ Վաճառքի ավտոմատ սարքերը 20-րդ դարի ամենահետաքրքիր դյուտերից են, որոնցից կարելի է հանդիպել ամենատարբեր վայրերում։ Սովորաբար այդ ավտոմատների միջոցով կարելի է գնել սնունդ և ըմպելիք, սակայն Սինգապուրում գործող ահռելի ավտոմատը, որը ունի 146 մետր բարձրություն, գնորդներին է առաջարկում աշխարհի ամենաթանկարժեք և հազվագյուտ սուպերքարերը։ Autobahn Motors-ը, որը իր տեսակի մեջ ամենամեծն է աշխարհում, հնարավորություն է տալիս նախընտրած մոդելը ընտրել զանազան Ferrari-ներից, Lamborghini-ներից, Bentley-ներից և այլ հեղինակավոր ավտոբրենդներից։ Հայտնի է, որ 15 հարկանի վաճառքի ավտոմատը բացվել է 2016 թվականի դեկտեմբերին։ Այնտեղ վաճառվում է լյուքս դասի 60 մեքենա։ Պատվերը անելուց հետո մեքենան 2 րոպեում հասնում է առաջին հարկ։ Աշխարհում առաջին ինքնավար և 100%-ով էլեկտրական բեռնատար նավը կկառուցվի Նորվեգիայում։ Նորույթը ստացել է Yara Birkeland անվանումը։ Այն կկարողանա 65 ծովային մղոն անցնել առանց վերալիցքավորման և միաժամանակ հարյուրավոր բեռնափոխադրման կոնտեյներներ տեղափոխել, շարժվելով 12-ից 15 հանգույց արագությամբ։ Նորվեգական նախագիծը թույլ կտա հրաժարվել մթնոլորտ նախտոտող բեռնատարներով բեռնափոխադրումներից։ Yara Birkeland-ի թողարկումը նախատեսված է կյանքի կոչվել 2018 թվականի երկրորդ կեսին։ Նախագծի հեղինակները վստահեցնում են, որ իրենց գյուտը կվերափոխի ծովային արդյունաբերության ապագան և մեծ օգուտ կհասցնի շրջակա միջավայրին։ Ինքնավար բեռնատար նավը կկարողանա փոխարինել բեռնատար ավտոմեքենաների կատարած 40,000 բեռնափոխադրումներին։ Միացյալ Նահանգների Բերքլի քաղաքի Կալիֆոռնիայի համասանի մասնագետները ցուցադրել են իրենց նեյրոնային ցանցի հիման վրա աշխատող ծրագրի նոր տարբերակը, որն ավտոմատ կերպով գունավորում է սև սպիտակ լուսանկարները։ Համակարգի հնարավորությունները YouTube-յան ալիքում հրապարակված հոլովակում ցուցադրել է հետազոտության ղեկավար Ռիչարդ Չրանը։ Անճշտություններից խոսապելու համար ծրագրավորողները օգտատիրական ինտերֆեյս են ավելացրել ծրագրին, որում օպերատորը կարող է նշել, թե որ գույներն է ցանկանում կիրառել տվյալ լուսանկարի համար։ Ճապոնական Ասահի Կասեի ընկերությունը, որը մասնագիտանում է քիմիական արդյունաբերության գործում, ներկայացրել է X-ի երատեղ էլեկտրամեքենայի նախատիպը։ Ավտոմեքենայի հանրային դեբյուտը կկայանա Յոկոհամայում անցկացվելիք ցուցահանդեսին, որը կբացվի մայիսի 24-ին։ Նորիթը նախագծվել է մեկ այլ ճապոնական ընկերության GLM-ի հետ համատեղ, որն անցյալ տարի հայտարարել էր Rodyard GTC սպորտային մեքենայի սերիական արտադրություն սկսելու մասին։ Ավտոմեքենան ստեղծվել է նախևառաջ մեքենաշինական
հասարակական արդյունաբերության ոլորտում ընկերության նոր արարությունները ցուցադրելու համար։ X-ի crossover-ի երկարությունը կազմում է 4685 մմ, լայնությունը 1813 մմ, իսկ բարձրությունը 1562 մմ։ Վառորդի նստատեղը գտնվում է աջ կողմում։ Microsoft ընկերությունը իր Twitter-յան էջում տեսանյութ է հրապարակել, որում ցուցադրվում է Windows 10 օպերացիոն համակարգի նորացված դիզայնը։ Թարմացված տարբերակը ստացել է Fall Creators Update անվանումը։ Նախատեսվում է, որ նոր տարբերակը կթողարկվի այս աշնանը։ Հաղորդվում է, որ օպերացիոն համակարգի նոր դիզայնի հիմքում ընկած են տարատեսականությունները եւ նոր անիմացիաները։ Ամերիկյան ընկերությունը նորույթը ներկայացրել է Սիեթլում կայացած Build 2017 ծրագրավորողների համաժողովի շրջանակներում։ Google-ը ընկերությունը ամենամյա համաժողովում ներկայացրել է Android օպերացիոն համակարգի նոր տարբերակը։ Ծրագրավորողները կրկին շեշտը դրել են համակարգի օպտիմալացման եւ ավտոմատացման վրա։ Android-ը տարբերակը համալրվել է նոր սահմանափակումներով հետին պլանով աշխատող հավելվածների համար, ինչը թույլ է տալիս բարելավել սարքավորման աշխատանքը։ Համակարգում նոր page-եր են հայտնվել տարբերանշանների համար, որոնք ցույց են տալիս տվյալ հավելվածից եկող նորության առկայությունը։ Տարբերանշանի վրա մատը պահելով կարելի է միանգամից կարդալ ծանոթությունը։ Նոր արարություններ են կիրառվել նաև մի քանի հավելվածներ միաժամանակ բացելու համար, ինչպես օրինակ տեսամագնիտոֆոնը կարելի է գործարկել ընդհանուր էկրանի վերնամասում բացվող փոքր պատուհանում։ Համակարգի բետա տարբերակը հասանելի է ընկերության կայքում։ Վերջնական տարբերակի թողարկման ամսաթիվը դեռևս չի հաղորդվում։ Instagram-ում վերջին թարմացումից հետո հավելվածում ավելացել է զվարճալի սելֆի ֆիլտրեր, որոնց շարքում կգտնեք նապաստակի կամ էլ կոալայի ականջներ եւ այլն։ Դրան գործածելու համար բավական է միայն հավելվածում բացել տեսախցիկը եւ սեղմել ներքևի աջ անկյունում տեղակայված կոճակը։ Ֆիլտրերը աշխատում են եւ դիմային, եւ հիմնական տեսախցիկի հետ։ Դրան կարելի է օգտագործել ոչ միայն նկարների, նաեւ վիդեոների համար, այդ թվում բումերանգ ֆորմատի տեսահոլովակների համար։ Սակայն սրանով միայն չի համանափակվում Instagram-ի նորամուծությունները, ավելացել են այլ ստեղծագործական գործիքներ։ Սթիքերները ստացել են #-երի գործառույթները։ Սթիքերների վրա սեղմելով հնարավոր է տեսնել տվյալ սթիքերով այլ հրապարակումներ, ինչպես սովորական տեքստային #-երի դեպքում է։ Ավելացել է ռետին գործիքը, որի միջոցով կարող եք թողնել նկարի այն հատվածները, որոնք ցանկանում եք, իսկ մյուս մասը թողնել ներկված նախընտրելի գույնով։ Այս ֆունկցիաները ավելացել են Instagram 10.21 տարբերակում։ Դրանք հասանելի են iOS եւ Android բոլոր օգտատերերի համար։